Մի ուզում եմ հասկանամ Հանրապետական կուսակցության ներկայացուցիչը ինչքան ուժ եւ եռանդ պետք է ունենա, որպեսզի գա ստեղից խոսա ստի մասին։ Ձեր ամբողջ քաղաքական կարիերան, կարելի ասել լոգոն, ղեկավարը, դա սուտն է։ Դուք դրա պատճառով իշխանություն եք կորցրել, հասկանում եք։ Դրա պատճառով սուտ խոսալու, Սերժ Սարգսյանը այնքան սուտ խոսաց, թե գործընկերները, ի դեպ, նկատի ունեմ, ռուսական կողմին, ԱՄՆ կողմին, թե ժողովուրդը, այդ ստի պատճառով ասաց՝ հերիք ա մեզ խաբես։ Ընտրությունները խաբում էիք, ելույթներում խաբում էիք, թեկնածություն չեմ դնելու, Արմենիկումն եմ հնարել, 99 թվին Սերժ Սարգսյանը Արմենիկումից էր խոսում։ Դրանից հետո, սենց ասեմ, կարելի է բաներ, գրքեր գրել ստի մասին, ու դուք հələ այդ յարմրկը Չիսլավյան գալ ստեղ լուրջ դեմքի արտահայտությունով սենց բաներ անելով, իմջած ինչ եղավ Աղազարյանի եւ Ասլանյանի հետ ձեր բանակցությունը, միացան իմպիչմենտին, այդ լուրջ դարակազմիկ բանակցությունը ինչով ավարտվեց։ Էլ չեմ ասում, իմպիչմենտ էիք անում, 24 հոգի քվեարկեց, 34-ն էլ չկարողացաք։ Այդ լրջությունը, որ սենց ուզում եք փոխանցեք, դուք ճիշտ եք անում, որ չեք գալի դահլիճ։ Հələ ստեղ գոնե ինչ որ բովանդակություն ունեցող ճանապարհ անցած, այնուամենայնիվ ինչ որ միտք կա։ Դուք պետք է ամաչեք, գաք, ու ճիշտ եք անում, որ ամաչում եք։ Դուք պետք է լռեք, ձևանեք, որ այդ դուք չեք։ Մարդ կա, ասեք, թող բեղ պահի, կարող է չճանաչեն։ Դուք պետք է չգաք, դուք ասելիք չունեք։ Դուք անցել եք ազգային ժողով, որպես այն որ գնում ես խանութում, մեծ սառնարան ես առնում, մի հատ թեյնիկ են նվեր տալիս, դուք տենց թեյնիկի կարգավիճակով հայտնվել եք այս խորհրդարանում։ Ոչ ձայն ունեք, ոչ համակիր ունեք, ոչ ասելիք ունեք։ Իսկ ասեմ, ստի մասին մի խոսացեք, սուտը եւ Սերժ Սարգսյանը նրանք բառեր, հոմանիշներ են հայկական քաղաքականության դաշտում։ Ամոթ է, էլի։ Հա, հասկանում եմ, տենց հա ասելով 91 թվի, ես իմ որ թվի բանակցային բաներն եք ուզում, որ հրապարակվի։ Եկեք ձեր ղեկավարին եւ պարոն Քոչարյանին համոզեք, եկեք բանավեճի։ Բախի չեք գալի բանավեճի։ Ձեզ հարմար ժամանակ ես կխոսեմ, ես անպայման կխոսեմ եւ ամենացածր մակարդակի բոլոր 10 գոյություն ունեցող քաղաքական գործիչների ձեր ներկայացուցիչները, որ տարբեր մարդկանց բանի են, բանավեճի են կանչում, ձեզ թվում է դուք դրանով այդ խոսակցությունից փախնելու եք։ Ձեր դիվանագիտության հետևանքով էր, որ Սերժ Սարգսյանը այստեղից ասում էր, դե փակուղի է։ Այդ կարող է հնարում եմ, կարող է տենց չի եղել, Google search-ով կգտնես այդ ամեն ինչը։ Հա, ներողություն եմ խնդրում, կգտնեք այդ ամեն ինչը։ Ու այդ աճպարարության մասին խոսալուց նաև ուզում եմ մեր գործընկերներին հիշեմ։ Այդ որ ասում եք աճպարարություն, բառ փոխել, պարոն Արտուր Խաչատրյանը ստեղից ասում էր, ամիսներ առաջ ասում էր, ԱՄՆ նախագահը չի հանդիպել, չի տեսել, նույնիսկ չի ճանաչում, չեն կանչել, այսօր եկել ասում է, այո, ԱՄՆ նախագահի հետ վարչապետի հանդիպման կամ իսկ մեր ժամանակ բանը հանդիպել էր եւ այլը եւ այլը, տեղից մի խոսացեք։ Հա, մեր ժամանակ հիմա ասում է, չեն ստորագրել, 3 հոգի չեն ստորագրել, 2 հոգի են ստորագրել։ Ժողովուրդ, այդ աճպարարությունը թարգեք, ասում է, մեկ անգամ, պարոն Մինասյանը ասում է, ինչ ասեց, ասում է, մի անգամյա ցորենի ակցիա է այդ, այդ Ալիևը անձամբ ձեզ է ասել։ Այն ինչ որ ես լսել եմ հետևյալը, ուղիղ խոսքով, որ ես ասել եմ, որ այս երկրի նախագահին խնդրել եմ, որ այլևս այդ բանը չկա եւ առաջինը անցել է էս։ Եթե դուք այլ ինֆորմացիա ունեք, կիսվեք, հերիք ա, փոխեք։ Այսօրվա ամբողջ բանաձևի, այս խոսակցության բովանդակության խնդիրը կայանում է նրա մեջ, որ դուք ոչ մի լավ բան ոչ տեսնում եք, ոչ արձանագրում եք, բայց դա մեզ կարևոր չի, որովհետև մենք դրանով չէ, որ ընտրվելու ենք։ Դուք ձեր արած հայտարարության տակ եք մնում։ Դուք հետագայում չեք կարողանալու գաք ասեք, վայ, բա էս եղավ, վայ, բա էս փոխվեց եւ այլը եւ այլը։ Էս ձեր խնդիրն է, էս ձեր մեծագույն խնդիրն է։ Եկեք ասեք, լավ բան է եղել։ Եկեք ասեք, հա, այս ինչ բանը ստացվեց։ Տենց բազմաթիվ օրինակներ կան։ Սահմանազատման, սահմանագծման բանը չի ստորագրելու, ստորագրվեց։ Պատերազմա, Քրիստինեն Վարդանյան գոռում էր, պատերազմա, ստեղ կանգնած գոռում էիք, պատերազմա։ Ես ընդից ասում եմ, ինչ ա եղել, խես ասում, ինչ որ ինֆորմացիան, ի դեպ Ղարաբաղի դրոշը դզեք։ Տենց ուղղակի բանով չի։ Պետք է հոգ տանել այն բանի համար, որի համար պայքարում ես։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, Ես որ սկսում եք ելույթ ունենալ, մի հատ տենց ոճ ունեք, ինձ Միմինո ֆիլմն է հիշացնում, այն որ այսօր եկաք ասեք, գնացեք այս փողոցով անցեք եւ կտեսնեք այս փողոցում դրված անվանի այս մարդու, այն Միմինոյի մի հատ տեսարան կա, որ դատարանում դատի ժամանակ այն տուժած կողմը գալիս ասում է, դե ասում է, ես ամեն անգամ անցնում եմ Բագրատիոնի մետրոյի կողքով եւ աչքերս արցունք են լցվում։ Հիմա նույնպես նայում եմ ամբաստանյալների աթոռին եւ աչքերս կրկին արցունք է լցվում։ Այդ, հա? Հա, արդեն ամոթից այդ ոճը, այդ հնացած, այդ էմոցիա, ես չեմ լսում ինչ եք ասում, անկեղծ ասած, ես կիսվում եմ իմ էմոցիաներով, դուք ձեր էմոցիաներով էիք կիսվում, ես ձեր հետ կիսվում եմ իմ էմոցիաներով։ Իսկ ես ուզում եմ մի լավ բան ասեմ ձեզ, լավ, դուք, հա, լավ բան արեցի։ Դե ուրախ եմ, որ գոնե մի լավ բան դուք էլ արձանագրեցիք։ Ես ուզում եմ դիմել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներին։ Հարգելի պատգամավորներ, ես գործի բերումով այնց է ստացվում, որ բոլորի ելույթները տենց ուշի ուշով լսում եմ, դուք ձեր մի մասը դուրս է գալիս ինչ-որ գործով եւ այլ եւ այլ, ես լսում եմ եւ ես պետք է ասեմ, որ ես հպարտանում եմ մեր խմբակցությունով։ Մենք ծանրակշիռ, հենց 5 տարվա ընթացքում ծանրակշիռ քաղաքական գործիչներ ենք այս խմբակցությունով ի հայտ բերել։ Սենց ասեմ, քաղաքական դաշտը նոր սերնդի ուժեղ քաղաքական գործիչներ ունի։ Ու ես վստահ եմ, որ այս կողմում հաջորդ ընտրություններին էլ թեկուզ հայտնված քաղաքական գործիչները հələ երկար ճանապարհ պետք է անցնեն, որ մեր իմ գործընկերների այս խոսքը բովանդակալից եւ փաստարկների վրա հիմնված խոսքին կարողանան բան հակադրել։ Ես շնորհակալություն եմ ձեզ հայտնում, այո, բոլորիդ, բոլորիդ սրտիկ շնորհակալ եմ ձեզ ձեր լավ աշխատանքի համար։ Ես վերևը նստած եմ, որ տենց ֆիլմ ասում են, չէ, Մուրադի դեմքով նստած հպարտանում եմ, ամեն մեկիդ ասած խոսքի տակ ստորագրում եմ, շնորհակալություն ձեզ, տենց լավը լինելու համար։ Ես կարող եի պարոն Մինասյանի ելույթից հետո ելույթ ունենալ, բայց չարեցի դա, իսկ որպեսզի հիմա ելույթ։